սիրելի հայրենակիցներ, մենք ունենք համապատասխան գրություն ուղղված մարդու իրավունքների պաշտպանին, որպեսզի իր կարգավիճակից բխող բոլոր գործառույթները նա իրականացնի, ականջալուր լինի մեր բարձրաձայնած դրվագներին, իր ուշադրության կենտրոնում պահի թե Անդրանիկ Թևանյանի, թե մնացած բոլոր քաղբանտարկյալների հիմնարար իրավունքներին վերաբերող ահա բոլոր դրվագներին։ Մենք ունենք գրություն, որի նպատակն է մանրամասն նկարագրել իրականությունը եւ ֆիքսել այն ակնկալիքները, որոնք մենք ունենք մարդու իրավունքների պաշտպանից, որը փոխանցելու համար մենք ակնկալում ենք անձամբ մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպում, որպեսզի բարձրաձայնենք մեզ հուզող խնդիրները եւ ստանանք այն հարցերի պատասխանները, որոնք գտնվում են իր իրավասության տիրույթում, ինչպես նաեւ կոչ անել նրան իր մանդատը, իր պաշտոնը, իր կարգավիճակը առավելագույնս ծառայեցնել արդարությանը, արդարադատությանը, մարդու իրավունքներին, մարդու հիմնարար անքակտելի իրավունքներին, եւ այդ առումով անկախ նրանից, թե օրվա իշխանությունները ինչ որակների կրողներ են եւ օմբուդսմենի ինստիտուտի հետ ինչպիսի հարաբերություններ ունեն, այդուհանդերձ մարդու իրավունքների պաշտպանը հավատարիմ մնա իր կոչմանը եւ որպես նաեւ փորձաքար թե Անդրանիկ Թևանյանի, թե մնացած բոլոր քաղբանտարկյալների գործը իր համար դարձնի հասարակության մոտ հարգանք եւ հեղինակություն վայելելու ինդիկատոր։ Այնպես որ մենք ակնկալում ենք հանդիպում մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանի հետ փոխանցելու համար մեր մտահոգությունները եւ մեր գրությունը, բայց անկախ ամեն ինչից եւս բոլորով մեկ անգամ մեր խոսքը հղենք մեր քաղբանտարկյալներին, Անդրանիկ Թևանյանին եւ մյուս հայ ազգի նվիրյալներին։ Ազատություն! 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 Հիմա սպասում ենք հանդիպման հրավերին։ Քանի հոգի են։ Լրատվամիջոցներին կարելի է։